Հարգելի գործընկերներ, ես մի քանի հարցի եմ ուզում անդրադառնալ, անկեղծ ասած։ Կներեք, պարոն Մարուկյան, դուք ուշացել եք, կանոնակարգը խախտել եք։ Ներողություն Տիկին Հովանեսյան, ուրեմն քարտուղարությանը, եթե թող ինձ ասեմ, եթե ժամանակին բերել են, որևէ խնդիր չկա, բայց եթե չեն բերել, դուք շարունակ, եթե չէ, ուրեմն չի եղել, խնդրեմ։ Շատ լավ, եթե թույլ տաք անդրադառնամ։ Ես, գիտեք, մի գործընկեր ունեինք նախորդ գումարման խորհրդարանում, և շատ հետաքրքիր մի արտահայտություն օգտագործեց ժամանակին, թեև մեզ էր քննադատում ասում, բայց չեմ կարող չհիշել։ Սահմանադրության հայեցողական մեկնաբանությունը վերջերս շատ մոդայիկ է դարձել, և ում ոնց հարմար է, սահմանադրությունն այդպես է մեկնաբանում։ Պարոն Մարուկյանը լավ կհիշի, ում նկատի ունեմ։ Հիմա ձեր մի քանի փաստակներին, պարոն փոխնախարար և պարոն Մարուկյան, անկեղծ ասած, կներեք, զարմացած եմ, ով է որոշում բնակչության արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության մասին օրենքը, որ կարդակ, արտակարգ իրավիճակ հասկացությունը կարդակ, կտեսնեք, որ արտակարգ իրավիճակ հասկացությունն այնպիսին է, որ պետք չի ազգային ժողովի նախագահ հանկարծ գուշակի, օրինակ ջրհեղեղ կա, հրդեհ կա, հա, ենթակառուցվածքների խափանում կա, թե չէ, դա այնքան ակնհայտ փաստ է, կամ խոչընդոտում այնքան ակնհայտ պետք է լինի, որ ոչ մեկի մոտ կասկած չարուցի, ազգային ժողովի նախագահը ոչինչ չի որոշում, եղած փաստը պետք է հայտարարի ընդամենը, ես մեկ, երկրորդ, ինչ է լինում, երբ նախագահին են խոչընդոտում, շատ հետաքրքիր բան է լինում, լինում այն, որ բոլորը հասկանում են, որ նախագահին են խոչընդոտել, որ խոչընդոտը ակնհայտ է։ Երրորդ, ինչ է լինում, երբ մի ֆրակցիա է խոչընդոտվում և թերիա կարգավորված չի, լավ չեք կարդացել, խնդրում եմ կարդալ կանոնակարգ օրենքի 51-րդ հոդվածի լրացումը 7-րդ մասով։ Եթե հարցի քննարկման ժամանակ է խոչընդոտվում նիստի բնականոն ընթացքը և նիստը վարողի ձեռնարկած միջոցառումների ընթացքում, այն հնարավոր չի լինում վերականգնել, ինչպես նաև երբ խոչընդոտվում է պատգամավորների մասնակցությունը աժան նիստին, այսինքն երբ առաջի կետը չի աշխատել, իրավազոր է, 51 հոգի կա, 3 ֆրակցիա կա, 4-րդը չի կարողանում գալ, օրինակ, այդ որ ասում եք, մի ֆրակցիա չի կարողանում գալ և նիստը կա, չէ, 7-րդ մասը կարդացեք, դա հենց այդ դեպքի համար է։ Եվ հակասահմանադրականության հետ կապված, որը իմ կարծիքով անկեղծ ասած ես էլ չեմ ուզում հայեցողական մեկնաբանության դաշտ մտնել, բայց ինչպես ասում են, ուզես չուզես, հա, մենք չենք խոսում ժամկետների կասեցման մասին կամ ժամկետի ընդհատման մասին, ասում է, օրինակ, նախելի նորից, ինչ եք վարչապետի ընտրությանը, այսպես դուք հայեցողական այդ մեկնաբանությամբ և անպայման ուղղորդվածությամբ տանում, մենք վերաբերում էր ամբողջ կարգավորումը 51-րդ հոդվածի 4-րդ մասին, որը վերաբերում է ազգային ժողովի հերթական նիստերին նաև։ Այս ինչ ցանկալի է դեմ քվեարկությունը մեկնաբանել դրանով։ Եվ ընդհանրապես, եթե վարչապետի ընտրության ուղղակի պարոն Մարուկյանը մեկնաբանեց, քվեարկությունից 7 օր հետո անցկացվում է նոր ընտրություն։ Մենք 7 օրվա մասին չենք խոսում, մենք խոսում ենք այն մասին, որ 7 օր հետո այդ նիստը կայանում է, չի սկսվում կամ նիստը ընդհատվում է, օրինակ, կամ ընդհանրապես ազգային ժողովի ցանկացած նիստ։ Ուզում եմ հավաստիացնել բոլոր գործընկերներիս, իդեպ նույնա Բովանդակ նախագի շրջանառության մեջ դրված էր ազգային ժողովի 3 խմբակցությունների կողմից, ուզում եմ սա ևս շեշտել, չկա այդպիսի խնդիր, իրավական անգամ նրբին խնդիր այստեղ չկա, ես ձեզ հավաստիացնում եմ և զերծ եմ մնում որևէ հայեցողական մեկնաբանությունից, այսքանով շնորհակալություն։